Pogos dursle cane, Ucraina e droșner, țața nețin, haka rusa ca nici ai tarăciunerea se sarețin. Jamelans, rusa asta nu e ingeroșa rațiună, ori să nu vom în lui, are mățean, ah, pionerit. Endex, se ținea va că George, e va să ne sare, e va să-și șate, haka rusa ca în el, te iubim în lui. Isca, va pe haul, e fărul bazan, hanen când e lui. Aisinca, este are mutchit să vornele asumen, întreabă pe specalarele bazan stăriții, n-am mai zis, mi-o cum centalist. Նույն ակտիվներից ծնվող ուժերը դրսում Ռուսաստանում ասում են նույնը, այսինքն իրենք հետապնդում են նույն նպատակը Ռուսաստանին դուրս մղել այս տարածաշրջանից, որովհետև իրենց պետք է Հայաստանի միջև վերջ կանգնեցնել ծնկի, որպեսզի իրենց գազային, նավթային եւ այլ կոմունիկացիոն խողովակները անցնեն այսենց ոչ թե այսենց, որտեղ իրենց լոգիստիկան դա պահանջում։ Մի թիվ ընդհանրապես ասեմ, որ օրինակ Մեծ Բրիտանիան Ադրբեջանի նավթագազային ոլորտում ներդրումը կատարել վերջին 5 տարիների ընթացքում 55 միլիարդ դոլարի համարժեք ֆունտ ստերլինգ, պատկերացրեք։ Այսինքն ինքը ներդրումը արել է, հիմա պետք է որ այդ ներդրումի արգասիքը կարողանա ճիշտ ձևով բերի հասցնի դեպի որտեղ որ իրան պետք է։ Այսինքն եթե այդ նպատակին հասնելու ճանապարհին Արցախում եւ Հայաստանում ոչ մի հայ չմնա իրաց մանիպուլյացիաների պատճառով, որտեղ Ադրբեջանը իր խնդիրն արուցում, ինքը պետքա բոլոր հայերին վերացնի, ինչպես եւ Թուրքիան, որտեղ թուրքերի համար կենթանի հայը, դա ուզուցել են ասում վեշնի պազոր իրաց կողմից իրականացված թվաստապանության իմաստով, եւ ինձ ձեռա տալիս այն չանի, որ ոչ մի հայ չմնա։ Իսկ Եվրոպա արևմտյան ուժերին ընդհանրապես իրեն չնել անհանգստանա, եթե ոչ մի կենթանի հայ այստեղ չմնա, որտեղ իրաց մեկը։ Այսօր ադրությամբ մենք տեսնում ենք, որ մեր շահերը, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի շահերը առավելապես համընկնում են Ռուսաստանի դաշնության շահերի հետ։ Եթե մի կողմ դնենք էմոցիաները եւ պատմությունը, լինենք պրագմատիկ, պարզ կլինի, որ այսօր պետականամետ լինելով մենք պետք է ընդդրություն կատարենք, ցավոք մեր ընդդրությունը սահմանափակված է, արևմուտքի հետ լինենք, թե Ռուսաստանի հետ լինենք։ Երրորդ այլ ընտրանքը չունենք եւ լինելով պետականամետ պետք է հասկանանք, ում հետ են համընկնում մեր շահերը և դա Ռուսաստանի դաշնությունն է։ Ինչպես արդեն ասվեց, Արցախում Արցախահայության ճակատագիրը կախված է ռուսաբաներից, Հայաստանի սահմանները պահում են ռուսի ողորմները։ Այդպես է շատ բարձր թվաբանություն է։ Ուղղակի մենք բոլորս պիտի կարենանք հանրությանը դա մատուցենք այդտենց բարձ և հասկանալի, որտեղ մյուս կողմը կիրառման է տեխնոլոգիաներ, որոնց մենք ցավոք դեռ չենք տիրապետում։ Այդքան է։ Շնորհակալություն։